Ես բոլոր ծառայություններից օգտվում են նաև արտագնա աշխատանքի մեկնողների ընտանիքները, նրանց երեխաները, նրանց բարեկամները, հիվանդանոցների, ճանապարհներից, դպրոցներից, մանկապարտեզներից, լուսավորությունից, եւ կներեք, ոչ մի տրամաբանություն չկա, որ մեկը ասում է, ես չեմ ուզում հարկ վճարեմ։ Չի լինի այդպես, որովհետեւ մենք բոլորս պետք է հարկ վճարենք, այլ բան, որ հարկային համակարգը պետք է լինի արդարացի։ Այո, համաձայն եմ ձեզ հետ, պարոն Բադասյան։ Եվ նաև լավ այդ ավանդույթի ուժն էլ հաշվի առնելով, մենք կարող ենք ասել, սիրելի հայրենակիցներ, կետ ենք ֆիքսում, եւ այդ կետից սկսած մեր վարկը, վարկագիծը փոխում ենք, մեր հարաբերությունները, պետության եւ քաղաքացու հարաբերությունները փոխում ենք։ Մնացածը մանրամասները մի քիչ արդեն օրենսդրական հարցեր են, կազմակերպչական հարցեր են, վարչարարական հարցեր են, որเปզի կարողանանք ճիշտ կազմակերպել, որ այո, ձեր նշած դեպքը ինչ է նշանակում, որ 15,000 մարդ փաստորեն համակարգ եղել է, բայց նաև անհարմարությունների պատճառով մարդկանց համար դժվար է եղել հայտարարել, եւ մենք պետք է գնանք քայլ-քայլ, եւ բոլոր ընտեղում, որտեղ հնարավոր է հեշտացնել, պարզեցնել, պետք է անենք, որպեսզի մարդկանց համար հարմարավետ լինի, որ իրանք ստիպված չլինեն չարչարվել իրենց հարկային պարտականությունները կատարելու համար, եւ իրենց վճարած հարկերը պետք է օգտագործենք նաեւ այդ համակարգերը ավելի, այսպես ասած, մատչելի եւ հարմարավետ դարձնելու համար։ Բայց ընդհանուր առմամբ էլի ուզում եմ ասել, որ հայեցակարգային մակարդակում մենք մեր վճարած հարկերի նկատմամբ վերաբերմունքը պետք է փոխենք։ Վճարած հարկը այն չի, որ մենք մեր գրպանից հանում ենք, տալիս ենք ուրիշին։ Վճարած հարկը մենք մեր մի գրպանից հանում ենք, աջ գրպանից հանում ենք, դնում ենք ձախ գրպանը, կամ ում ընկալումը որն ոնց է, ձախ գրպանից հանում ենք, դնում աջ գրպանը։ Այդ փողերը օգտագործում են երկրի անվտանգությունը ապահովելու համար, ենթակառուցվածքներ ունենալու համար։ Այդ միջոցները օգտագործում են այդ թվում արտագնա աշխատանքի մեկնող մեր սիրելի հայրենակիցների երեխաների համար դպրոցներ կառուցելու համար, մանկապարտեզներ կառուցելու համար, նրանց ուսուցիչների աշխատավարձը բարձրացնելու եւ ուսուցիչների աշխատավարձը բարձրացնելու հետ զուգահեռ կրթության որակը բարելավելու համար, եւ այլն, եւ այսպես շարունակ, կարելի է ժամերով խոսալ այս թեմայի մասին, բայց այդպիսի ռեժիմ, որ մենք չենք ուզում հարկ վճարել, ես նույնիսկ համոզված չեմ, որ իրենք այդպես են ասում, եթե որևէ մեկը այդպես է ասում, դա սխալ մոտեցում է եւ այդպես չի լինի։ Մենք բոլորս պարտավոր ենք հարկ վճարել եւ պետք է այդպես վարվենք, որովհետեւ դա անհրաժեշտ է մեր պետության զարգացման, մեր երկրում եւ յուրաքանչյուր մարդու կյանքի կազմակերպման համար։ Նախկինում էլի ասել եմ, առիթ ունեցել եմ, հարկը նաեւ պետական բյուջեն նրա համար է, որ հակառակ դեպքում յուրաքանչյուրը չի կարող իր համար առանձին վերցրած ճանապարհ կառուցել։ Ունեն չէ՞ այդ մարդիկ ճանապարհի կարիք, ընդ որում ոչ միայն իրենց բակից դուրս եկող, այլև կողքի համայնք գնացող, մայրաքաղաք գնացող, մարս կենտրոն գնացող կամ խոշորացված բնակավայրի կենտրոն գնացող ամեն մարդ չի կարող, չէ՞ ինքը իր համար առանձին ճանապարհ կառուցել, ասի, սա ես ինձ համար, այսինչ ընտանիքը իր համար մի հատ ենթադրենք մանից Զոլաքարից Մարտունի գնացող ճանապարհը կառուցում, սա Էսինչանների ճանապարհն է։ Մի հատ Զոլաքարից Երևան գնացող ճանապարհը կառուցում, մի հատ Զոլաքարից Սևան գնացող ճանապարհը կառուցում, չի կարող այդպիսի բան լինել։ Մեր սիրելի արտագնա աշխատանքի մեկնող հայրենակիցները որտեղից են մեկնում, օդանավակայանից, չէ՞, ինչպես են գնում հասնում օդանավակայան, ճանապարհով, չէ՞, այդ ճանապարհը բա ով է կառուցում, ո՞նց է կառուցում, կառուցում է վճարած հարկերի միջոցով, բա որ Հայաստանում աշխատողներն ասեն մի ռոպե, մենք ինչի պտի վճարենք, որպեսզի ճանապարհ կառուցվեն մարդկանց համար, ովքեր գնում են հասնում օդանավական, մեկնում արտագնա աշխատանքի, ինչի պտի իրանք մեր հաշվին ստեղծած ճանապարհով երթևեկեն։ Մենք չենք ուզում իրանք մեր հաշվին ստեղծած ճանապարհով երթևեկեն։ Թող արտագնա աշխատանքի մեկնող մեր սիրելի հայրենակիցները իրանց համար առանձին ճանապարհներ սարքեն, այդ ճանապարհներով գնան, որովհետև մաշվում է, չէ՞, այդ ճանապարհը։ Մենք այդ բանը երկար ժամանակ իմիջալու չենք հասկացել, որ ճանապարհ, մեզ թվում էր, թե մենակ կոշիկն է մաշվում, բայց ճանապարհն էլ է մաշվում, սիրելի հայրենակիցներ, եւ երբ որ փոս այդ ճանապարհին, դա մաշվելու նշան է։
Եվ մենք այդ թվում բաները, շոու բիզնեսի ներկայացուցիչները, պետք է վճարեն հարկերը, ոնց կարա այդպես լինի, որ չվճարեն, չվճարելու դեպքում էլ պետք է օրենքով սահմանված պատասխանատվության հասնի, այդ նույն տրամաբանությամբ, որ իրանք գնում են իրենք նույն օդանավակայանի ճանապարհի օրինակին ազ դեպքում էլ բերեն, ասում են դե Լոս Անջելեսում գնացել ենք համերգ ենք տվել, որտեղից եք մեկնել բա Լոս Անջելես, ինչ ճանապարհով եք գնացել, դու ունեմ Հայաստանում աշխատած հարկ վճարածների հաշվին ստեղծած ճանապարից մի օգտվեք, բանով այդ կողքի այդ բաներով, մերձ դասյա ճանապարներով, բան արեք, հնձեք այդ բաները, եղեկները, ու դենց գնացեք հասեք օդանավակայան, ես ինչ վերաբերմունք անդանրապես, այո, այդ թվում ենտեղ Լոս Անջելեսում, Մոսկվայում, որև էտեղ վճարված էլի օրենքով սահմանված կարգով, որովհետև մենք դեպքեր ունենք, որ կրկնակի հարկումը բացառելը տարածվում, այսինքն մենք երկրների հետ ունենք պայմանավորվածություն, որ եթե այնտեղ հարկ վճարված է, մենք հարկ չենք ուզում, դա ուրիշ բան է, ես խոսում եմ այն դեպքերի մասին, երբ որ օրենսդրությամբ սահմանված է, ընդ որում չբացառելով, որ մենք կարող ենք մեր, ոչ թե կարող ենք, մենք պարտավոր ենք լավարկել մեր օրենքները, որ նրանք ավելի լավը դառնան, ինչպես ասում են, consumer friendly լինեն, հայերեն չկարեցա թարգմանեմ ես, շահառուամետ լինեն, շահառուամետ լինեն, խոսքը իմ ասածը չի վերաբերում այդ դեպքին, չի վերաբերում այդ օրակարգին, բայց ասել, որ ես բան կներեք Ամերիկայում եմ տոմս վաճառել, ես տեղ հարկ ինչի պտի վճարեմ, էլի եմ ասում այն դեպքերում, երբ օրենքը դա նախատեսում է, սխալը ուրեմն պտի օդանավակայանից ասենք, ուրեմն այս ճանապարհները ձեզ համար չեն, սիրելի հայրենակիցներ, գնացեք Երևան հասնելու ուրիշ ճանապարհ գտեք, Զանգուի ձորով, բնությունը, բնաշխարը վայելելով, ոտ-ոտ եկեք հասեք Երևան, իհարկե բան եմ անում, գրոտեսկ եմ անում, բայց խորքի մեջ է դա բովանդակությունը, եւ մենք պետք է սա խոսենք մարդկանց հետ, որ նրանք հասկանան, թե ինչի մասին է խոսքը, էլի եմ ասում, ոչ մեկը հարկ վճարելից իր փողը ուրիշին չի տալիս, ինքը ընդամենը մի գրպանից հանում դնում է մի գրպանը, որովհետև պետական բյուջեից ծախսվող բոլոր միջոցները ծախսվում են համընդհանուր բարօրության համար, հիմա կասեն բա պետական պաշտոնյաներին բան պարգևավճարները բա այդ դա էլ ա նույն բանի համար, որովհետև պետական պաշտոնյային վճարվում ա նաև նրա համար, որ աշխատանքի ավելի բարձր չափանիշներ գործեն, դատավորների, դատարանների, քննիչների, դատախազների աշխատավարձը բարձանում ա նրա համար, որ մեր ժողովրդի ակնկալած արդարությունը հաստատեն Հայաստանի Հանրապետությունում, պարզ ա որ դա մի օրում չի լինելու, բայց մենք նաև պետք է հասկանանք, որ մենք այսօր դա չունենք, դրա պատճառներից են ա եղել, մեկն էլ ենա, որ 20 տարի կամ 25 տարի օրենսդրությունը գործել ա ու ոչ մեկի մտքով չի անցել, որբա պետք է այդ հարկերը հավաքվի, ինչի չի անցել, որովհետև տենց եղել ա, որ կանոնը է դա եղել, ով կարող է հարկ չվճարել, պետք է չվճարի, եւ ընդհակառակը հարկ վճարողների վրա հիմա բան են արել, մի քիչ էլ չարախնդացել են, հիմա տենց չի, հիմա ես որտեղ 5 րոպեից ավել խոսում եմ, 6-րդ րոպեում ասում եմ շնորհակալություն բոլոր հարկ վճարողներին, եւ ճիշտ եմ ասում, որովհետև նրանց ուսերին ա ըստ էության ընկած Հայաստանի Հանրապետության բանը, Հայաստանի Հանրապետության գոյության պատասխանատվությունը եւ բեռը, եւ դա լավ բեռ է, կամ որ մենք ասում ենք, որ թոշակները առաջին անգամ երկրի պատմության մեջ նվազագույն թոշակը, նվազագույն սպառողական զամբյուղին հավասար է դեռ հլը վերջին հաշվարկներով է 11% ավել, բա ում հաշվին ա, ում հաշվին ա դա, բա արտագնաաշխատանքի մեկնող եւ շոու բիզնես եւ մյուս էլի ոլորտներ կան այդպիսի, հիմա փառք Աստծո բանը լուծում ենք, վարձակալության տրվող բնակարանների հարցը լուծում ենք, բա նրանց հարազատները չեն ստանում այդ գումարը, բա ում հաշվին են ստանում այդ գումարը, այն մարդկանց, ովքեր Հայաստանի Հանրապետությունում աշխատում են եւ հարկ են վճարում, էլ չեմ ասում Հայաստանի Հանրապետությունում այնքան շինարարություն կա, եթե տենց նայենք, շատ դեպքերում, եթե տենց նայենք, աշխատանքի վարձատրությունները,
կարող է պարզվի, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատող բանվորը ավելի քիչ ստանում է մենակ այն պատճառով, որ ինքը ստեղ հարկ է վճարում, այնտեղ հարկ չեն վճարում, բայց այն ինչքանով արդարացի։ Բա նրանք է գան ասեն, դե մեզնից էլ հարկ մի վերցրեք։ Դա ինչքանով արդարացի։ Էլ չեմ ասում Հայաստանի Հանրապետությունում այսօր Փարքաստու այնքան աշխատատեղ կա, որ օտար երկրներից են գալիս մեր երկրում արտագնա աշխատանքի։ Մենք գնում ենք գյուղեր, տեսնում ենք այդ գյուղերում օտար երկրացիներ են դպրոց կառուցում։ Բայց սա ինչ հարց է, բայց հարցի հետ ինչի չենք հարաբերվում։ Բայց դա էական չի, յուրաքանչյուրի իրավունքն է աշխատել այնտեղ, որտեղ ուզում է, ուղղակի սա պատկերը ամբողջացնելու համար։ Շատ լավ, եթե դիտարկումներ կան ասվածի հետ կապված, համեցեք Վան Սարգս։ Պարոն վարչապետ, կներեք, ես այստեղ մեկ դպրոցի անվանում չասեցի, Գեոդիտիվ 2 միջնակարգ դպրոցը, որը ևս 1.3 միլիարդ դրամ արժի, 60% առուցված է, շինարարությունը ընթացքում է։ Պարոն Սարգսյան, մենք վերին գետաշենում ենք, չէ, երբ որ գյուղացիք խմելու ջրի հետ կապված հարցային բարձրացնում, թե ներքին գետաշենում ենք, այնտեղ մեծ դպրոց էր կառուցվում։ Այո, պարոն վարչապետ, շինարարությունը սպայն ընթանում է։ Այդ բանի դպրոցի թե ջրագծի։ Դպրոցի, ջրագծի հարցը այդ ժամանակ կարգավորվեց։ Կարգավորվեց։ Այո։ Բայց շինարական աշխատանքով թե համայնքապետարանի միջոցներով կարգավորվեց։ Հա, համայնքապետ, բանի Մարտունու դոտացիաները ես վերջին բանով ինչքան ավելացել։ Բա այդ ջրի հարցը որ կարգավորվեց, ինչով կարգավորվեց։ Էլի բյուջեի միջոցներով, համայնքային կամ պետական բյուջեի միջոցով։ Համայնքային բյուջեի մի մեծ մասն էլի կառավարությունը չի տալիս կենտրոնական բյուջեից։ Դոտացիան ինչքան ավելացել Մարտունու քաղաքի։ Ձեր հարազատ համայնքն է պետք անգիր իմանաք, պարոն Սարգսյան, շատ լավ, բայց էականորեն ավելացել, համեցեք։ Ներքին գետաշենում բարձի պարոն Սարգսյան նշած ծրագրից, նաև ջրամատակարարման այլ ծրագիր ունենք, մեծ ծրագիր մոտ 540 միլիոնի ընթացքի մեջ։ Շատ լավ, ընդամենը պարզաբանենք, որ այդ ծրագիր ընթացքի մեջ է, այն արտագնա աշխատանքի մեկնած մեր սիրելի հայանակ գիսների այն հարևանների վճարած հարկերի շնորհիվ, ովքեր ստեղ աշխատում են եւ հարկ են վճարում։ Սա պետք է հասկանանք, որ ասում ենք ծրագիր, դա առաջին հերթին պետական բյուջեի միջոց է։ Որտեվ տեն ծրագիր չկա, նույնիսկ 66-ում, որ պետական բյուջեի միջոցների չի։ Նույնիսկ համայնքային ծրագրերի մեծ մասը արվում է պետական բյուջեի միջոցներից, որովհետեւ համայնքային բյուջեի մեծ մասը կամ մի զգալի մասը դոտացիաների ձևով տրվում է կենտրոնական պետական բյուջեից։ Եվ մարդիկ սա պետք է իմանան, շատ կարևոր է, որ մարդիկ իմանան, ինչպես է աշխատում համակարգը, ոնց է, որ ջրագիծը դառնում է ջրագիծ, ճանապարհը դառնում է ճանապարհ, դպրոցը դառնում է դպրոց, ոնց է, որ աշխատավարձը բարձանում, թոշակ է բարձանում, ճանապարհը կառուցվում, լուսավորությունը քաշվում, ծառը տնկվում, ամեն ինչ տեղի է ունենում, տեղի է ունենում բյուջեի միջոցով, կամ պետական, կամ համայնքային, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուղղակի կուզեի ասել, որ քանի որ դպրոցներից խոսեցինք, նույն Մարտունիում մենք արդեն իսկ ավագ դպրոցը ամբողջությամբ հիմնանորոգել և շահագործման ենք հանձել դեռ 19-20 թվականներին, և հիշեցնեմ, որ մենք նաև Մարտունիում ֆուտբոլային դպրոց ենք կառուցում, որը հողի հետ կապված որոշ հարցեր կային, կարգավորվել են, ու Գեղարքունիքի մարզի բոլոր դպրոցները այս տարի նաև լաբորատորիաներ են ստանալու պետական բյուջեի շրջանակներում, բնագիտական առարկաներից, տեղեկատվական տեխնոլոգիաներից, որը կրթության որակի է, տեղականորեն կապված միջավայր է։ Շնորհակալություն։ Մարտունու դպրոցը չէր, որ գնացինք բացման, նախ այդտեղ էր, որ առաջ անգամ գույքի հետ կապված պրոբլեմների հետ առնչվեցինք, դիմացի ճանապարհն է քանդված էր, ճիշտ է, ասինք բա դպրոցը կառուցել ենք, բա ճանապարհը ինչ ենք սենց թողել, այս վերջին անգամ, որ գնացինք, ճանապարհը նույնպես նորոգված էր, ինչի հաշվին, պետական բյուջեի հաշվին, պետական բյուջեն ինչպես է ձևավորվել, հազարավոր, միլիոնավոր մարդկանց վճարած հարկերի հաշվին, և մենք սա պետք է արձանագրենք։ Եվ նա ով ասում է, որ ես չեմ ուզում մասնակցել դրա այդ պրոցեսին, կներեք, ընդունելի չէ այդ մոտեցումը։ Շատ լավ, վերադառնալով կառավարության 2021-2026 թվականների
ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների զեկույցի նախագծին, առաջարկում եմ հաստատել զեկույցը եւ ավելի մանրամասն քննարկում կունենանք ազգային ժողովում։ Համեցեք, պարոն Գրիգոր։ Վարչապետ, հավանական է, որ կարիք չլինի, բայց կարող է խմբագրական, մինչև ստորագրելը խմբագրական բան ունենանք։ Այո, շատ լավ։ Դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։